Ինչու են թիրախավորել իմ ընտանիքը, որովհետև ինձնից ուզում են Սերժ Սարգսյան կերտել։ Ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր շատ կոշտ արձագանքեց քաղաքական բոլոր այն ուժերին, որոնք այսօր տարբեր անկյուններից քննադատում են իշխանությանը մեղադրելով ձախողումների մեջ։ Ուժը փողի մեջ չէ, այլ ճշմարտության։ Ֆիլմերից մեկից մեջբերում անելով այսպես պատասխանեց վարչապետը իր ընտանիքին՝ մաքսանենգության, կոռուպցիայի եւ այլ հանցանքների մեջ մեղադրողներին։ Հիմնական քարի որ ուզում են հեղափոխություն անեն, ուզում են, որ այդ ազատ լրատվամիջոցների ձեռամ ինձնից կերտեն Սերժ Սարգսյան։ Եվ որևէ վարկած չկա, կասկած չկա, որ այդ կոռուպացված համակարգը բոլորին իրար հետ մի զամբյուղով ենթարկելու են կապիտուլյացիայի։ Հայաստանում չկա ոչ սոցիալական, ոչ տնտեսական, ոչ քաղաքական ճգնաժամ կորոնավիրուսից բացի։ 2019 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունն ամփոփելով պնդեց Փաշինյանը, ընդգծելով. այսօր քաղաքական որոշ շրջանակների համար կորոնավիրուսը դարձել է երկնքի սթափված մանանա։ Քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս հաստացել իրաց թվումը։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որտեղ սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու, առաջին հերթին ձեր ապորինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Վարչապետը վստահեցնում է, որ այսօր տեղի է ունենում քաղաքական դաշտի բարեփոխում, եւ նրանք, ովքեր կուլիսներից խամաճիկների նման կառավարվել են, այլևս քաղաքական դաշտում տեղ չեն ունենալու։ Այն մեկն էլ մի հոգի եկա այն մեկի ընտանիքից, ասում է, ես եմ բանը, տղամարդը կուխնու սեղանի տակից դուրս չեմ գալիս։ Մի հատ էլ ուրիշները խորհուրդ է տալիս, ասում է, դուրս եկեք Facebook-ից։ Եվ հաղորդակցվեք իրականության հետ, այ դու հլա կուխնուս դուրս արի, նոր ուրիշներին Facebook-ից դուրս գալու խորհուրդ դու։ Ավելի քան կես ժամ տևած քաղաքական ելույթում Փաշինյանը չմոռացավ հակադարձել օրվա հիմնական թեման 2019 թվականի բյուջեի կատարողականը քննադատող Լուսավոր Հայաստան խմբակցությանը, որն ընդդիմությունից միակն էր այսօրվա նիստին ներկա։ Խմբակցության ղեկավար Էդմոն Մարոկյանը հայտարարեց՝ դեմ են քվեարկելու թերակատարված բյուջեին, ընդգծելով. տնտեսությունը զարգացնելու փոխարեն իշխանությունը ամեն ինչ անում է ընդդիմությանը լրացնելու համար։ Ինչին վրա հարցակում եք բռնություն։ Մյուս ֆրակցիայի ղեկավարի նկատմամբ գործահարություն, ասում եմ, ապացույցներ չկա, 87 հոգի քվեարկում է, գնում է դատարանը բացաթողնում։ Էսա ձեր վերջի շրջանի առած բաները սրանք են։ Դուք զբաղված եք քաղաքական ընդդիմախոսությունը ճնշելու, ընդդիմադիր թերթերին ճնշելու, լրացնելու գործով։ Մենք պետք է ժողովրդավարությունը պաշտպանենք ոմանցից, որովհետև ժողովրդավարությունը ամենաթողություն չէ։ Մարուկյանին պատասխանելով վարչապետը նաև հիշեցրեց, թե քանի լրատամիջոց է այսօր նախկինների տիրապետության տակ։ Ցույց տվեք 3-րդ հանրապետության պատմության մեջ մի իրավիճակ, երբ առնվազն 3-4, եթե ոչ 4-5, եթե ոչ 6-7 հերոստալիկ կամ հերոստալիկով առավոտից իրիկու ինչքան կներեք արտահայտությանս քաղաքական դիակ կա, գարշահոտություն է տարածում երկրով մեկ։ Չբավարար 6 միայն ԶԼՄ-ներով, գործնականում առաջին անգամ թվարկեց մի շարք ընկերությունների անուններ, որոնք ըստ Փաշինյանի եւս կապ ունեն Սերժ Սարգսյանի ընտանիքի հետ։ Ձորահեկը գողացել է Սերժ Սարգսյանի ընտանիք։ Սպայկա ընկերությունով մաքսանենգություն է կարել Սերժ Սարգսյանի ընտանիք, Հիլտոն հյուրանոցը ձերն է, Օպերա Սյուիթ հյուրանոցը ձերն է, Հայաստանի լրատվական դաշտը սեփականատերերի ծստեության զորով խլել եք, Արմենիա հեռուստաընկերություն, Շանթ հեռուստաընկերություն, այլ հեռուստաընկերություններ, մենք ասում ենք, որ ընտրությունների կեղծման համակարգ է գոյություն ունեցել, որը Սերժ Սարգսյանի ընտանիքն է ղեկավարել։
Այս համատեքստում Փաշինյանը չմոռացավ նաև բարգավաճ Հայաստանին հիշեցնել իր անցյալը, թեպետ ամենամեծ ընդդիմադիրուժ այսօր բոյկոտել էր Նիստը եւ դահլիճում չէր, Փաշինյանը այս բացակայությունը այլ կերպ բացատրեց։ Քաղաքական ուժը իմ գնահատմամբ ինքնա ոչնչացվել է։ Այսինքն նորություն է, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, որ ընտրակաշարք են բաժանել եւ նորություն է, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրակաշարքով է ընտրվել։ Նորություն է որևէ մեկի համար։ Եվ երբ որ կանգնում ես ամբիոնից, այս ամբիոնից, ասում ես մի բան, որը բոլորը գիտեն, որ այդպես չի, դա նշանակում է ինքնաոչնչացում։ Այսօր ազգային ժողովից օեր առաջել ԱԾ-ի շենքի մոտից հնչում էին մեղադրանքներ, թե իշխանությունը քաղաքական հետապնդում է իրականացնում ընդդիմության նկատմամբ։ Այս առիթով Փաշինյանը հարց բարձրացրեց, որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհին դատարանը հրաժարվի կալանավորել։ Բայց մեզ ինչի՞ չեն հրաժարվում կալանք տալ։ Բայց ինչ է։ Չեն կալանավորում, վզները կոլորեին 5 րոպե։ Այդուհանդերձ կառավարության ղեկավարը ընդունեց բացթողումներ կան, որպես բյուջեի կատարողականի լրջագույն թերացում նշեց կոռուպցիոն գումարների վերադարձի ձախողումը։ Հաջողություններ գրանցելու համար իրավական դաշտի խնդիրներ պետք է լուծել, իսկ այստեղ դեռ կարծես փակ շղթա է։ Վարչապետը նորից հայտարարեց. Հայաստանում դատարանների հարցը լուծված չէ մի պատճառով։ Իշխանությունը չի ցանկանում խամաճիկային համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։